Ինչ կստանաս 2024 թվականի Audi Q7-ից։ Կստանաս 5 մետրանոց 7 տեղանոց ցամաքային սուզանավ, որը ավելի արագ է, քան լիքը սպորտ սեդաններ։ Կստանաս մի հատ տրյապկա, որ միշտ մաքուր պահես touch screen-ը յուղոտ մատնահետքերից։ Կստանաս տելեպորտ բարձր արագություններին շարքից շարք անցնելուց և փոքր շրջադարձի ռադիուս նեղլիկ տեղերում։ Որովհետև հետևի անիվներն էլ են թեքվում բարձր արագության ժամանակ դիմացի ակերի ուղղությամբ, իսկ ցածր արագությունների դեպքում դիմացի ակերին հակառակ։ Գիտություն ա է, կստանաս միստիկ ուրվականի կտկտոցներ հետևից։ Մինչև չհասկանաս, որ դա հետևի ամրագոտու գլխիկներն են կպնում ստոյկաներին, ու իրանց դիրքը պիտի ֆիքսես։ Եվ ամենակարևորը, կստանաս մաքսիմալ կոմֆորտ ցանկացած տեսակի ճանապարհներին ու եղանակին։ Դարբոսների վրայով անցնելուց քեզ կթվա, թե քշում ես ասֆալտի վրա, իսկ հարթ ճանապարհներին քեզ կթվա, թե թռնում ես օդի մեջով։ Ու կարաս անվերջ ուր ուզես ճամփորդես քո ընտանիքով։ Մեքենան ընդհանրապես չի հոգնեցնում, կոմֆորտ են իր նստատեղերը ու պնևմո ընթացքային մասը։ Իսկ երկար թեսթ դրայվը նայ իմ յութուբյան ալիքում։